Voskepar, dans le nord de l'Arménie à la frontière de l'Azerbaïdjan. Un village comme un autre? Non. Après avoir perdu l'Artsakh, le Karabakh, qu'occupe aujourd'hui l'Azerbaïdjan, les 120 000 Arméniens de cette région sont devenus des réfugiés en Arménie. Mais il y a aussi d'autres dangers qui règnent. L'Azerbaïdjan réclame une partie du sud pour faire un corridor dans le Sunnik, mais dans la région du Tavouch, au nord de l'Arménie, où l'on se trouve, tous les yeux sont briqués et sont braqués sur Voskepar, un village et des hauteurs que réclame l'Azerbaïdjan. Le Premier ministre Nikol Pachinian est venu, il a parlé avec la population qui devrait être évacuée. L'Arménie a-t-elle un autre choix? Ce sera la guerre ou la cession de villages entiers arméniens à l'Azerbaïdjan. Depuis Voskepar, Léo Nikolian. Գալիս է այդ քարտեզի վրա այդ խնդիրները դնում են ու գնում է։ Հիմա ինձ ասա, Բաղանիսի ու Բաղանիս այգու մեջ, այստեղ որտեղ է ավարտվում այդ խմբակը։ Ես չեմ հայրով։ Ասենք, չէ, ես գիտես ինչ եմ կադու, լսի ինչ է։ Մի խնդրում եմ էլի մի արեք։ Բարև ձեզ, Ստոպա Սաֆարյան, դուք գտնվում եք Voskepar, ինչ եք մտածում այս գյուղի աբական ոնց եք տեսնում? Այն ինչի մասին վերջնագիր է ներկայացրել Իլհամ Ալիևը այս տարվա ապրիլին, նշանակում է, որ կամ պատերազմով, կամ որևէ այլ եղանակով պիտի այս գյուղերը վերադարձվեն։ Հիմա հարցը հետևյալի մեջ է, ինչ ենք մենք պատրաստվում անել թույլ չտալու համար դա, որովհետև եթե այսպես ասած խաղաղ եղանակով դրանք վերադարձվեն, դրանց հետևանքները ոչ պակաս աղետալի են, քան այն հետևանքները, որոնք կարող են լինել ռազմական եղանակով այս գյուղերի նկատմամբ հարձակման դեպքում։ Իհարկե մենք հասկանում ենք, որ ռազմական եղանակով լուծման դեպքում պրոբլեմները կարող են ավելի շատ լինել, որովհետև խոսքը մարդկային կյանքերի մասին է, խոսքը տարածքների մասին է եւ այլն։ Բայց մի բան ակնհայտ է, որ մենք, ես տվյալ պարագայում խոսում եմ մենք, որովհետև ես ոչ թե երևանցի եմ, այլ ես ինքս ծնվել եմ, մեծացել եմ այս կողքի գյուղում, մեծացել եմ Voskepar-ի եւ իմ գյուղի միջանկյալ տարածքում, նաեւ այս գյուղում, ես չեմ կարող ուղղակի համակերպվել, որ հնարավոր է վերադարձ այն ճարտարապետությանը, որը եղել է սովետական միության վերջին տարիներին եւ որի արդյունքում այս տարածքում այս գետի միջգետնյա հատվածում կամ մայրուղու հատվածում կորել է 300 մարդ անհետ մինչև այսօր եւ որի արդյունքում սպանվել են 10 ոստիկաններ, տարբեր մարդիկ։ Այս կտրվածքով մեր խնդիրն է հասկանալ, որ եթե մենք ունենք ճանապարհ A բանակցություններում պահանջ ներկայացնելու, ապա ո՞րն է մեր պահանջը։ Ես խոսում եմ մեր, ասելով ես նկատի ունեմ իմ եւ իմ շատ սիրելի եղբայրների, բարեկամների, հարազատների պահանջը Voskepar, Բաղանիս, Voskvan, Կիրանց եւ Բերքաբեր գյուղերում եւ եթե մեզ թողնված է ռազմական ճանապարհ, ապա ինչ ենք անելու ռազմական ճանապարհի դեպքում։ Աշխարհը եւ Եվրոպան թեկուզ Էմանուել Մակրոն Ֆրանսիայի նախագահը, որ ասում է ես գողքին եմ Հայաստանում, բայց բացի սիրուն խոսքերը ինչ եք սպասում Ֆրանսիայից? Ես եթե իմանայի Էմանուել Մակրոնի համար որտեղ է սկսվում Հայաստանը կոնկրետ այս հատվածում, միգուցե կպատասխանեի, բայց քանի որ չգիտեմ Մակրոնի համար Հայաստանը սկսվում է 6-րդ դարի Աստվածածին եկեղեցուց, թե գետից
այս կողմ կամ գետից այն կողմ, իմ պատասխանը դրան տարբեր կլինի։ Ես շատ գնահատում եմ Ֆրանսիայի աջակցությունը, բայց ես նաև ուզում եմ շատ իրատես լինեմ եւ հասկանամ որտեղ են իմ պաշտպանության եղանակները եւ կոնկրետ որ երկիրը իմ պաշտպանության հարցում ինչ է անելու, որովհետեւ ես գնահատում եմ, որ բազմաթիվ հարձակումների ժամանակ Ֆրանսիան դատապարտել է հարձակումները։ Ես գնահատում եմ, որ Ֆրանսիան պաշտպանական բարեփոխումների հարցում օգնում է եւ օգնել է Հայաստանին, բայց ես վստահ չեմ, որ Ֆրանսիայի այդ կամ որևէ այլ երկրի, Հնդկաստանի, մյուսի կապ չունի, Ռուսաստանի որևէ մեկի օգնության չափը բավարար է, որ ես իմ հարազատների հետ Ոսկեպար գյուղում պաշտպանեմ այն, ինչը պատկանում է ինձ։ Ուրեմն կամ բادرազմ, կամ բեցկա զիջել։ Լավ, եթե Չէ, ես չասեցի կամ պատերազմ, ես ասում եմ, եթե բանակցությունների մասին է խոսքը, ես զիջումներ կատարում բայց եթե զիջեն ոսկեպարը, բա ոսկեպարից հետո ինչ եք զիջելու։ Կարող է զիջել, մինչև զիջել, շարունակել զիջել, որ բادرազմ չունենանք։ Մենք բոլորս գիտենք, որ զիջումները դրանով չեն ավարտվելու։ Դրա համար այստեղ որևէ մեկը չի խոսում զիջումների մասին։ Ամիշ ճանաչված չէ, որոշել է, որ քո գյուղը այսինչ մարդու ամբողջ աշխարհի Հայաստանի անկախացման հռչակագիր ես կեպարս հայեր ասում։ Որ տարածքով անկախացել։ ամյասենք թե մեզ մի բան տալիս է, ասենք որ Չէ, էդի տալիս է, գիտես ինչ, էդի տալիս է, ոնց որ Արցախում լաչինը այս մի ճանապարհը փակում ես, ու դու գնում ես ոչ գազի ճանապարհ ունես, ոչ միջազգային ճանապարհ ունես, քո Պարսկաստան, Վրաստան ճանապարհը կտրում ես, թեկուզ մի մետր է։ Հայաստանի քարտեզը, Ռուսաստանի քարտեզը համաձայն ես հողեր տալու։ Причем հողեր։ Всё, դե պրծանք թեմա փակեցինք, всё։ Այս մարդ 20 թիվա բերեմ ես։ Ապեր դուք գործ ունեք։ Այս գյուղը ոնց կոմորոշված է, թողեք մնա այդ գյուղը։ Գյուղը մի ապակոմորոշեք։ Այս գյուղացիք իրենց դիրքորոշումը հայտնել են։ Դրա համար արի այդ հարցեր Դրա համար ասենք Դրա համար Միրանջան, մենք բան ցավը տանեմ, դրա համար ես Մենք մեր դիրքորոշումը ասել ենք։ Թող գնա մտածի վարչապետը։ Կմտածի կասի։ Всё։ Չի մտածի արդեն մենք Ես էլ դեպքում էլ չլնենք էլի Վիզովյան Հայաստան, չգիտեմ սովետի քարտեզ, Դրա համար պետք չի պատմությունից խոսել։ ապրես ես էլ եմ այդ ասում։ պատմությունը որն է, այս հողի վրա հայա չի ավի։ Ինչով կարանք օգնենք։ Կարանք օգնենք, աղբեր ջան։ Էլ պատմությունից խոսանք, սենց անենք, Մեր խնդիրն է, պետք չի, մեր խնդիրն է, որ ասենք եկել եք այս մարդը ծապեք, ինչով կարանք օգնենք։ Կարամ ջուր բերեմ, աղբեր պատմություն մի խոսացեք, այդ պատմությունը իրար հենց խոսում եք իրար ջրաղացի ջուր լստել է։ Պետք չի, մարդու ականջիներ պետք չի պատմության մասին կարող ենք խոսել, բայց այդ Պետք չի, այսօր պետք չի, այդ պատմությունը մեր դեմ է, պատմությունը իրանց պետք չի ոչ մեկ խոսել։ այդ պատմության վրա չի եղել, էլի։ Կարում եք ձեռնդ ճար կամ օգնելու, օգնեք այս մարդկանց։ Չէ, ախպեր մեկ եք պատմությունից խոսացեք, եկա խոսացեք տվիք, պետք չի, էսի ախպեր, այս մարդկանց հողնա, եկել եմ ախպեր, ասեմ, ինչով կարամ օգնեմ, ախպեր, ինչով կարաս դու օգնես Երևան, օգնի, պատմությունից մի խոսա, ոչ մեկի ականջին պետք չի հասնից թե ես իմ որդավի գերեզման ունի, եկել աստեղ բանվորություն արել, մերելը թաղել են, վրեք գրել են, էտ եղավ իրանց, Դե всё, ուրեմն չկա տեսբան։ Բայց արի հաշվի, հա։ Չկա, հաշվի չենք առնում, չկա տեսբան։ Հա, հենց Հաշվի, եթե մարդիկ ուզում են հաշվի առնեն, թող հաշվի առնեն մի բան։ Մենք Արցախ ենք կորցրել ու Հայաստանը քիչ-քիչ կորցնում ենք։ Առաջին հերթին հաշվի ենք առնում ենք, նոր մնացած բաները։ Ես ուղղակի կընտրեմ, շեկով գալիս է։ Ես ընկերներով Մասիսից եկել եմ։ Եկել եմ, ասում եմ ժողովուրդ ջան, ես եկել եմ, եթե դուք կռվում եք, ես ձեր հետ կռվում եմ, մեռնում եմ։ Ինչ որոշում եք, մենք ձեր հետ ենք, եկեք ասենք, ցավները կանեմ։ Հարցը նկարելը չի։ Պրոստը այս ժողովուրդն էլ չգիտի ինչ անի։ Ամեն մեկը գալի մի բան ասում է։ Մեր հետ եկել է, բայց այս մարդը հայ է։ Շոսեցի, հայա դե։ Ցավը տանում։ Հիմա պետք Ձեր ասելով որն է կանգնել, թե պատրաստում ենք դուրս գալու։ պատրաստում ենք պահելու։ Այդքան բան, կարճ ու կոնկրետ։ Ողու ջրի տերը մենք ենք։ Արի մի բան հասկանանք։ Ես որ քննարկում ենք արի մի բան ասեմ։ Ես նույնիսկ մի վարքյան։
Ես նույնիսկ որ այս տարածքի տղա եմ, իմ մանկություն անցել աստեղ, ես ինձ հիմա մի քիչ հյուր եմ զգում, որովհետև ստերի ապրողն ու բերը քաշողը ստերի մարդն է, ես իրավունք չունեմ իրան գամ ասեմ, սենց ենք անում, սենց ես անում։ Լավ, ես ուզում եմ Ես ձերքում ես իրավունքիցեմ այստեղ կաննել մեջ տանին, որը որ ինչ եմ է ճանաչում կյանքը։ Ես ուզում եմ ասեմ, ես եկել եմ այս մարդկանց լսեմ, որ իրանք ինձ ասեն մենք իրար հետ ինչ ենք անում։ Ուրեմն քննարկում եմ մեկ տարբերակ, տեր կանգնել հողի ջրին, այդքան բան։ Իսկ մնացածները Մենք ուզում ենք հասկանալ Մի րոպե, ապերես դու որտեղ Հայաստանի Հանրապետությունը մեր գյուղի դիրքորոշումը նա է, գյուղացիների դիրքորոշումը նա է։ Այդ դիրքորոշումը մենք հայտնել ենք վարչապետին, մենք սպասում ենք իր պատասխանին։ Որն է։ Որ հետ գնաց չկա, նահանջի տեղ չունենք, всё։ Շատ ցավը բան։ Ցավներ տանեմ, եկեք մի բան հասկանանք էլի։ Ես ուրիշ բան եմ ուզում, խոսքս ընդհատվեց, խնդրում եմ Եթե դու հարցը ուզում ես լսեք։ ասես Ալիևի ասած գյուղերը Հայաստանի սոցիալիստական հանրապետության մեջ մտել է թե չի մտել, այս մարդիկ ասում են չի մտել։ Ավելի լավ է չի մտել։ ավելի լավ է ես ասեմ իշխանության բառերով ասեմ, որ ասում եմ Հա, ես էլ եմ ասել։ Այո, այս գյուղերը կեղծ գյուղեր են։ Լոժնի գյուղեր։ Բանի ենան դե նասիբիտան տիղո ես յեխակ ասեմ մերում դի փոխտոնձել լա բաղասա փողել լա Ցավը տանեմ։ Դու ինձանից շատ տեսած կնես։ Ես հատուկ նայել եմ իրանց գերեզմանների տարեթիվերին։ Այնտեղ գյուղեր կա 20-րդ դարի այն կողմ չի գնում։ Սա ասել գիտեմ որ Խեյրմլին կեղծ գյուղ է եղել, սա ասել գիտեմ Քիզիլ Հաջլին ընդհանրապես արհեստական գյուղ է եղել, մի քանի տուն է եղել։ Միակը որ մի քիչ բնակեցված է եղել սա, բայց միևնույնն է, սա էլ 19-րդ դարից այն կողմ չի գնում։ Ընկեր, ի տարբերություն մենք ցած գիտենք մեր խոսքը պատմությունը։ մեր րոպե կներես անթատվա բնդերից, որ ասել է այս որ օրենքներ Սովետի քարտեզը, ուզես չուզես։ Սովետի քարտեզը ուզես չուզես խեք ասում, մենք սովետի մաս ենք։ Հիմա մեր բանը, մեր գրպանի փողը ռուբլի, հա։ Չէ, մի րոպե, եթե դու ինձ հիմա ավելի լավ բան առաջարկես, անձնագիր ունես։ Չէ, ես քո հետևից գալիս եմ։ Դու ինձ ասա որ քարտեզով գնամ։ Քարտեզ ունենք իրավաբանորեն ճանաչված քարտեզ։ Որը։ Չեք իմանում։ Ախր այդ մեկ Բրյուսելներ, այդ մեկ Եվրոպաներ։ Ախպեր ոչ միտեղ չեմ էթում, ասա, եկել եմ ոսկե պահ։ Դա դու ասա, էլի մեկ էլ եք դառնում։ Ուրեմն կա միջազգայինորեն 1920 թվականին Իրավարար վճռա։ հա, Էդ է ասում։ հա, Հայաստանն է։ չէ, նայ։ Չէ, էդի ճանաչել են միջազգային երկրները ճանաչել են։ Իսկ այս մեկը Կով բյուրո, Ստալին, բանի հետ նստել են երկու պետություն Աթաթուրքն ու բանը Լենինը, որ սաղ աշխարհի կողմից չճանաչված պետություններ որոշել են, որ դա իրանցն է։ Հիմա մենք որով շարժվենք այն միջազգային երկրների ճանաչածը, թե ճանաչենք այդ երկու անցագործ պետությունների։ Հիմա ես քեզ մի հատ բան ասեմ։ Իսկ դու տեղյակ Չէ, ես։ ես փաստ եմ ասում։ Եթե ես սխալ եմ ասում, ասեք սխալ եմ։ Մի րոպե, մի րոպե։ Ես մենք կամ չենք Չէ, մի րոպե։ Ես երեխա էի 14-15 տարեկան։ Իմ քերին կոթի թոր եմ։ Իմ քերին պատմում էր այն ժամանակ, դուք կոթի գյուղում եղել եք։ Կոթիից վերև դեպի Դասալահլի գյուղ կա։ Այդ Դասալահլին ու կոթի արանքում մի հատ մեծ սար կա։ Սարի գլխին մի հատ չքնաղ 5-րդ դարի եկեղեցի կա, որը կապված է Գրիգոր Լուսավորիչի մասունքների հետ, Սուրբ Սարգիսը։ Չէ, հեռացավ շեղվանք։ Չէ, մի րոպե, սահմանի հարցին եմ գալու։ Որ ասում ես միջազգային, սովետական եւ այլն, լսեք, Հա, էլի սովետական իմ քերիս երջանկային շատակը, լսեք, իմ քերիս պատմում էր, որ 80 թվականին ու ես դա հիմա արդեն որ մեծացել եմ ուսումնասիրել եմ հաստատեց այդ բաները։ Մինչև 75 թիվ քարտեզ են ասում է բոլորը։ Այդ 75 թվի քարտեզի ճշտման ժամանակ մինչև 80 թվականը, մինչև եւ որ Դովեղում Վլադիմիր Մովսիսյանը հետ կբերեր Դովեղին պատկանող հողերը, այդ ժամանակ որի վրա եք հիմնվում։ Չէ, թող խոսեմ։ Ես իզես ասում եմ, սովետի ժամանակ անգամ այդ եկեղեցին թողնվել է Ադրբեջանի կազմի մեջ անարդար ձևով, ինչպես որ այս տարածքը եւ Գագամրոցը Գավառձինի մոտ։ Որպես ամրաշիրական դուք տեղյակ եք, որտեղ բանը թակավորական մեր գյուղը Ոսկեպառը եւ Ոսկեվանը ունեն հանդամած, որոնք կոչվում են թակավորանիստ։